ժողովուրդ, տեսանյութս հասցեագրված է Վահագն Ալեքսանյանին։ Վահագն, ինչ որ նայեմ, մի քանի օր առաջ հայտարարել ես, թե ԿԳԲ-ի Ալֆան գնում էր պաշտոնյաների որդիների համար կռիվ էր անում։ Դե իրանք կռիվ չէին անում, Ալֆան էր գնում իրանց տեղը կռիվ անում։ Չգիտեմ ում նկատի ունես, ում համար ա գնացել կռիվ արել։ Դու սուտ ես խոսում։ Ես այդ կառույցի ծառայող եմ եղել։ Ու ես երբեք այդպես բան չեմ տեսել այդտեղ, որ ԿԳԲ-ի Ալֆան դառնա ինչ-որ մի հատ հարուստի կամ օլիգարխի կամ ինչ-որ պաշտոնյայի որդու բանով կռիվ անողը։ Այդտեղ այդպես տղա չի եղել։ Որ նախ հրահանգ իմ կարծիքով չի եղել։ Եթե հրահանգ լիներ էլ չէին գնա։ Էս ինչ ես խոսում։ Ալֆային տանում էիք, ձեր տեղը կռիվ էր անում, ինչ այսենց։ Խես սուտ խոսում։ Հետո այդ նույն ելույթիդ մեջ ասում ես բանով, մարդիկ սրճարաններում նստած էին ելնում, երբ պաշտոնյաների որդիները մտնում էին, մոտապես այսենց էլի, իրանք իրանց ընկերուհիներին վերցնում դուրս էին գալիս սրճարաններում, որտեվ գիտեին վերջը ինչ արելու, ինչ պտի էր վերջը։ Լսի տղա ջան, եթե դու քո նմանները փախել եք պաշտոնյայի որդի տեսնելուց, մեր նմանների համար թքած ենք ունեցել մենք, թե ով կմտնի ներս, պաշտոնյայի որդի ա, բանվոր ա, թե բան, աղբ հավաքող։ Խես սուտ խոսում։ Խես սուտ խոսում, որ մարդիկ փախել են։ Եթե փախել են, ասել, տեսնեմ հետո ա փախել, կարող դու փախել ես։ Դու անձնական պատճառ ես ունեցել փախնելու։ Քաղաքում մարդիկ փախնում են։ Սուտ ես խոսում։ Քաղաքի տղեն չէր կարա փախնել ինչ որ մարդ տեսնելուց։ Անձամբ իմ ու իմ նմանների վրա թքած ենք ունեցել, թե ով կմտներ այդտեղ։ Բանը, մարդիկ փախնում են։ Ո՞վ ա փախել է, մեկի անունը կտաս այդ փախնողներից։ Հələ դու դրանք զանգենք, ասենք, այ ախպեր ջան, խես փախել, արա ցավդ տանեմ, խո քեզ չէին ուտելու։ Կամ տղա ես, ընկերուհուդ հետ նստած ես, մարդ ես տեսնում, փախնել է որս, արա, մեծ տղա ես։ Մենակ անինքնասեր տղեն տես բան կանի։ Դուխ չունեիր, ասենք, նստեիր, ինչ պտի անեին քո ընկերուն։ Արա ամոթ ա, սենց բաներ մի խոսացեք, էլի ախպոր պես։ Վահագ ջան, դու զբաղվի ուրիշ գործերով, ուղես խորհուրդ եմ սրանից տալիս։ Ոչ Ալֆայի անուն տուր սրանից հետո դու։ Ալֆան գնում կռիվ էր անում պաշտոնյաների որդիների համար։ Սուտ ասողին ասեմ, կարաս ապացուցես։ Հələ մեկին բեր, որ գնացել է Ալֆայից, մեկի մի պաշտոնյայի որդու համար կռիվ անդե արել։ Բեր մեկի անունը հələ տուր, տուր, ասա, ասա Ալֆայից էս ինչ մարդը գնացել է մի պաշտոնյայի որդու համար կռիվ արել։ Կլինի նախագահի տղա, կլինի դեպուտատի տղա, կլինի ում տղեն ուզում ա, հələ մեկի անունը տուր, ասա Ալֆայից էս ինչ աշխատող, բան, աշխատողին ուղարկել են, որ գնա էս ինչի տղու համար քուչեն կռիվ անի։ Շուն էին, ինչ էին, արա, պիտի տանեին կռվցնեին։ Խելքի դուր դիր, տղա ջան։ Սաստոր իմացի որտե ինչ ես խոսում։ Մեկ էլ են կաֆեներից փախնողներին էլ էդի քո կռուգում կարող ա տես մարդեղ ածրնի։ Քաղաքում մարդիկ փախնում են, քաղաքի մարդիկ չէին փախնում։